Գարիկ Պապայանի կինը Մարիանա Վարդանյանը բավականակտիվ է իր Ինստագրամյան էջում։ Երեկն է երեք աղջիկների հետ նոր լուսանկար է հրապարակել ու հումորով նշել, որ աղջիկներից շատ չի լինում։ Լուսանկարին կից Մարիանը նաև գրառմամբ շնորհավորել է բոլոր կանանց՝ տոնի արթիվ. «Շնորհավոր սիրելի կանայք, մայրեր, քույրեր, լիքը սեր եմ մաղթում բոլորիս. Խնդրում եմ, ինձ մի թեգեք այնպիսի փոստերի վրա, որտեղ ասվում է. Կանանց տոնը մեկ օր չէ, այլ տարին 365 օր. Նախ արդարության համար ֆիքսենք, որ կանանց ու աղջիկների տոն գոնե կա, իսկ տղամարդկանց կամ հայրերի օր մեզ մոտ չկա. Ես սրտանց ուզում եմ, որ հատուկ օրեր չլինեն իրար հարգելու, սիրելու, խոսքեր ասելու համար, բայց եթե 365 օր տոն լինի, դա չի լինի յուրահատուկ, այլ կլինի սովորական. Դրա համար կա ծնունդ, մարտի 8, որպիսի մենք մեզ սպեշլ զգանք և ապրենք յուրահատուկ զգացողություններ, օրը լցվի գեղեցկությամբ, ծաղիկներով և սիրով», գրել էր Մարիանան։ Առաջարկում ենք նաև մի քանի այլ լուսանկար դիտել։